Կառուցվածքային փոփոխությունների արդյունքում պետական եկամուտների կոմիտեի 483 հաստիկ կրճատվել է։ Նոր տեխնոլոգիաների դարաշրջանում բնականաբար որ մարդկային գործոնի առկայությունը ավելի քչանում է եւ դրա արդյունքում իհարկե ունեցել ենք ինչ որ այսօր ունենք։ Բացի կրճատումներից պետական եկամուտների կոմիտեում եղել է նաեւ ձերբակալություններ։ Վարդան Հարությունյանը դա նորմալ երևույթ է համարում առանց տարբերություն դնելու այսպես կոչված մանր խոշոր ձկների միջև։ Ես չգիտեմ մանր ձուկ, խոշոր ձուկ դուք ինչ նկատի ունեք, կրճատումների արդյունքում ես չեմ բացառում, որ կարող է լինել նաև սուբյեկտիվ դրսևորումներ, որովհետև մեկ ամսվա մեջ այս ամբողջ աշխատանքները իրականացնել, ավարտին հասցնել իհարկե դժվար է եղել։ Նա առադառնում է նաև խոշոր ձեռնարկություններում, մասնավորապես Հայաստանի Հանրապետական կուսակցության падգամավորներ Միրան Պողոսյանին պատկանող Քեթրին եւ Սամվել Ալեքսանյանի Alex Textile ընկերություններում ստուգումներին։ Եթե ձեզ հետաքրքրում է կոնկրետ Alex Textile-ը, բոլորն ենք ստուգելու, ոչ միայն մի ֆիքսվեք մի սուբյեկտի, մի ձեռնարկության վրա։ Քեթրին գրուպը տնտեսվարող սուբյեկտ է, որտեղ կարող են առաջանալ ցանկացած խնդիր, ինչպես եւ բոլոր օբյեկտները։ Արդյոք կա խոշոր մի ընկերություն, որը Վարդան Հարությունյանի պաշտոնավարման ընթացքում ստվերից դուրս է բերվել։ Հարկային գաղտնիք կա եւ ես որևէ անգամ չեմ ուզում, նայեք ես ձեզ ցենց մեկնաբանեմ։ Տնտեսվարող, ցանկացած տնտեսվարող իր աշխատանքի ընթացքում կարող է թույլ տալ սխալներ։ Ստուգման արդյունքում այդ սխալները իհայտ է գալիս եւ շտկվում են, որի արդյունքում պետ բյուջե տուգանքի տեսքով գումարներ են վճարվում։ Եթե վճարվել են եւ մարդիկ շտկվել են, ինչ եք ուզում դուք հիմա ցեղ շպրտել այդ մարդկանց երեսին։ Նրա վստահեցմամբ ներկրման դաշտը այսօր բաց է, չկան մենաշնորներ։ Ինչի նկատի ունեք օլիգարխ ասելով։ Սամվել Ալեքսանյանը, իրենք եթե չեմ սխալվում, այսօր падգամավորներ են եւ գործնեությամբ զբաղվելու իրավունք չունեն։ Ուղղակի ձեր մոտ կարծրատիպա, որ պետքա շաքարավազը ներմուծի մի մարդ, բանանը ներմուծի մի ուրիշ մարդ, բանանը այդքան կարևոր չի իմ համար։ Անդիմության այն կարծիքին, թե Կարեն Կարապետյանի կառավարությունը հերացող է, Վարդան Հարությունյանը հեգնանքով է արձագանքում։ Հերացողի նման է։ Ես ընդդեմ, որտեղ ցանկանա իմ թիմը, մեր թիմը։ Եթե նպատակահարմար գտնեմ, որ ես այդտեղ պետք է լինեմ, ուրեմն այդտեղ կլինեմ։ Ոչ, ոչ։ Ինչ վերաբերում է իր ունեցած բիզնեսներին, ապա Պետական Եկամուտների կոմիտեի նախագահը հպարտանում է դրանցով ու չի թաքցնում, որ ստեղծել են ինչ պետական պաշտոնի անցնելը։